Երեք հրապարակվեց Չալաբյան ավետիքի վճիռը, որը ըստ իրեն արդեն իսկ հայտարարվել է, որ բողոքարկվելու է։ Նմանատիպ մի գործընթացել ես ճիշտ ասած ակնկալում եմ այս գործով, նշեմ, որ խոսքը գնում է մի գործի մասին, որը Նարեկ Սամսոնյանի ասացները բառացի ես կրկնել եմ ազգային ժողովում Տիկին Վարդապետյանին հարց տալիս, ինչպես որ կարծում եմ դատավորը պիտի երկու անգամ մտածի որոշումը կայացնելուց առաջ, իսկ ընդհանուր գործընթացը շատ ակնհայտ է, փորձել լրացնել դիմախոսներին, դա արդեն անթակույց է իրականացվում, ոտնահարվում են եւ բացարձակ որևէ կերպ ռեակցիա չեն տրվում ամենատարբեր միջազգային կազմակերպությունների հայտարարությունները այս հարցով, թե ԵԺԿ-ի եւ թե կենտրոնամետ դեմոկրատների միության եւ շատ ու շատ այլ անհատ քաղաքական գործիչների, այսինքն Փաշինյանը այլևս կորցնելու բան չունեմ, ոչի մեջ է մտել, որը կարծում եմ իր համար վերջին ճիճն է, քաղաքական մահվանից առաջ վերջին խրխրոցը, եթե ուզում եք այդպես անվանել։ Պարոն Մամիջանյան, չեմ կարող այս հարցը ձեզ էլ չհնչեցնել։ Նիկոլ Փաշինյան իր հարցազրույցի ժամանակ, որը օրերս էր տվել, նշեց, որ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր ռեսուրսները կենտրոնացրել է դեպի Արցախ, եւ դրա համար էլ այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի անվտանգության եւ այլ խնդիրներ, եւ խոսելով Արցախի էթնիկ զտման մասին, ասաց, որ մենք ամեն ինչ արեցինք, որ սեպտեմբերի 19-ից հետո արցախցիները մնան այնտեղ, բայց նրանք թողեցին իրենց հայրենիքը եւ եկան Հայաստան։ Նախ երկրորդ հատվածի հետ կապված, ամեն ինչ պետք էր անել մինչև սեպտեմբերի 19-ը, մինչև դա էր պետք չէր Պրահայում հայտարարել, որ Արցախը Ադրբեջանի կազմում է եւ այլն եւ այլն եւ այլն, այնպես որ այդ հեքիաթները թող պահի իր կուսակիցների հետ, ոնց է անունը դնում, նախաձեռնող խմբերի հանդիպումների համար։ Ինչ վերաբերվում է անվտանգային խնդիրներին, մինչև Փաշինյանի գալը Հայաստանը շատ լավ կարողանում էր լուծել թե իր անվտանգային խնդիրները եւ թե Արցախի։ Արցախը Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխիքն էր, երաշխավորն էր գոնե իսկ ֆիզիկական գոյությամբ, եւ կարծում եմ, որ մեր քաղաքացիները հիմա հասկանում են նախագահի այն խոսքը, որ Արցախում կանգնած զինվորը պահում էր նաեւ Լոռին, Սյունիքը, Երկունիքը եւ այսպես շարունակ։